Դերասանուհի հաղորդավարուհի Նազենի Հովհաննիսյանը այսօր նշում է ծննդյան 40-րդ տարեդարձը։ Այս առիթով նա սոցցանցի իր էջերում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասված է. «Դուք ինձ ներեք, երբ ցավից հաճախ գոռում եմ, որ լսեն, երբ երջանկությունից հանկարծ լռում եմ, որ չհուզվեմ, երբ անընդհատ նույն սխալը տեսնելուց տրտան զայրանում եմ կամ դիմացինի անտարբերությունից պայթում. Դուք ինձ ներեք, եթե ասածս հաճախ խոցում է, կամ ավելի թույլ լինում, քան պետք էր. Ներեք տարբեր լինելու կամ այդքան նույնը լինելու համար. Ներեք, որ ցավերիցս հաճախ սարսափած հեքիաթներ են ծնվում, ու ոչ թե երջանկության ճիչեր. Ներեք, որ գործերի հետ խոսքերն են ծնվում, ոչ թե ոսկեմաս կամ կանգուր ցակուկներ. Ներեք, որ անընդհատ ուզում եմ փոխել, փոխվելու էլի անփոփոխ եմ մնում. Ներեք, որ չեմ տեղավորվում մի տողի մեջ, ինչպես որ չտեղավորվեցի կես կյանքի մեջ. Ներեք, որ անկեղծությամբ իմ խորթուփորդ եմ այդքան, երբեմն անհարմար ու խառը. Պարզապես 40-ում անիմաստ է խմբագրել ինքդ քեզ, անիմաստ է կիսատ ապրել ու կիսով հարաբերվել. Ներեք իմ բացարձակ անկեղծ լինելիության համար. Ծնվեցի, ապրեցի ու մի օր էլ կազատվեմ բոլորի նման. Թող մնա ապրածս սերը, կարևորը անկեղծ եմ ձեր ժպտացել, անկեղծ լացել ու անկեղծորեն հուսացել. Մարդիկ չեմ փոխվում, ճիշտ է, բայց ես հավատում եմ, որ կարող են շատ բան փոխել. Իմ կյանքում ջրի պես կարևոր են եղել և են այդ մարդիկ. Նրանցով ապրել եմ, նրանցից փակվել, նրանց համար էլ արարել. Խոնարհաբար շնորհակալ եմ այդքան նրբորեն ինձ վերաբերվելու, հիշելու ու սիրելու համար. Երիցը շնորհակալ եմ թեկուս խոցելով ինձ ամրացնելու և հղկելու համար. Սերը Աստծո պարգև է։ Դժվարությունները կգլորվեն ու կգնան ապրածս տարիների պես։ Սերը կմնա։ Շնորհակալ եմ հենց դրա համար։ Հետ գրություն։ Միայն թե Երանի մի օր այս կարմիր նկատմամբ սերս հետ կա ու բարին հետ կա Երանի։ 40-ից հետո ազատ անկման մեջ նոր հասկանում ես, որ գիտակից կյանքդ նոր է սկսվում։ Զրոյից։ Ուրեմն դեռ առիթ ու նպատակ կա ապրելու։ Մաղթեք ինձ հաջողություն։ Գրել է Վերջինաս։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։